Պարմարության եւ իմ քայլը խմբակցության անունից ելույթ կունենա Լիլիթ Մակունցը, խնդրեմ Տիկին Մակունց համեցեք։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։ Շնորհակալություն եմ հայտնում ընդդիմադիր երկու խմբակցություններին այս քննարկումը նախաձեռնելու համար եւ հայտարարության տեքստի նախաձեռնությունը ստանձնելու համար։ Սա իհարկե չափազանց կարևոր է նաև մեր քաղաքացիներին ներկայացնելու հնարավորինս մանրամասն, թե ինչ է կատարվում Սյունիքում, ինչպիսի գործողություններ է ձեռնարկում կառավարությունը, պատկան մարմինները եւ ինչ ընթացքով է գնում ամեն ինչ։ Հայաստանի Հանրապետության ցանկացած տարածքի յուրաքանչյուր սանտիմետրի անվտանգության հարցը մեր ամբողջ պետության անվտանգության հարցն է եւ մեզանից յուրաքանչյուրի անվտանգության հարցն է։ Եվ մենք իրավունք չունենք որևէ կերպ անվտանգային խնդիրները խառնենք ներքաղաքական խնդիրներին։ Ներքաղաքական հարցերը պարզաբանելու ժամանակ կունենանք անպայման, այդ թվում նախընտրական փուլում, բայց անվտանգային հարցերը պահանջում են մոբիլիզացիա, պահանջում են համախմբում եւ մի ամուր կերպով այդ խնդիրների լուծում։ Երբ այլ պետությունների խորհրդարանները քննարկում են օրինակ Հայաստանի Հանրապետության անվտանգության առնչվող հարցեր եւ ընդունում են բանաձևեր, անկախ իրենց տարաձայնություններից այդ պետությունների խորհրդարանների պատգամավորները միահամուր կերպով պաշտպանում են մեր անվտանգության հարցը եւ դատապարտում ագրեսիան։ Կարծում եմ հատկապես մենք, երբ դա մեզ է առնչվում, մենք նույնպես ավելի շահագրգիռ պետք է լինենք անվտանգության հարցերում համախմբվելու։ Ուզում եմ ընդգծել, որ այն, որ Հայաստանի Հանրապետությունը շահագրգռված է տարածաշրջանում կայունության պահպանմամբ, վկայում է նաև այն արձագանքը, որը Հայաստանի Հանրապետությունը տվել է Ադրբեջանի կողմից սադրված գործողություններին եւ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության նկատմամբ արված ոտնձգությունների փորձերին։ Այն, որ Հայաստանի Հանրապետությունը այս պահին անում է առավելագույնը բանակցային ճանապարհով լուծելու խնդիրը եւ ադրբեջանական կողմին վերադարձնելու ելման դիրքերին, սա նույնպես դրա վկայությունն է։ Սա իհարկե չի նշանակում, որ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ չէ ցանկացած զարգացումների։ Եվ դա է պատճառը, որ մենք դիմել ենք այն անվտանգային համակարգին, որին մաս ենք կազմում, ՀԱՊԿ-ին, անհրաժեշտության դեպքում այդ թվում նաև ուժային գործողություններ ձեռնարկելու համար, ինչպես նաև մենք աշխատում ենք իհարկե մեր մյուս միջազգային գործընկերներին, որոնցից արձագանք, հանրային արձագանք նույնպես ստանում ենք։ Հստակ նշվեց այն ճանապարհը, որով Հայաստանի Հանրապետությունը գնում է խնդրի լուծման համար եւ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունն ու սուվերենությունը ինքնիշխանությունը պահպանելու համար։ Ես ողջունում եմ նաեւ այն գործընկերներին, ովքեր հարցեր են բարձրացնում, որոնց պատասխանները հնչում են այստեղից եւ կհնչեն։ Մենք նաեւ առաջարկել ենք, եթե կա անհրաժեշտություն դռնփակ ռեժիմով քննարկելու համապատասխան գերատեսչությունների հետ անհրաժեշտ հարցերը, ապա մեր գործընկերները բոլորը ազատ կերպով կարող են իհարկե դա անել։ Այսքանը, շնորհակալություն։